ալիկը տընձվում չի ապրում։ Եթե դու նրան չկանգնեցնես կան։ Ասում էիր, որ կուզենայիր լավիպես հայր ունենալ, հա՞։ Եկեք հիմա չխոսանք, հա, ես ձեզի հայր կուզենայի ունենալ։ Ճիշտ ես, մեր ուզելը քիչ է։ Դուք էսպես եք խոսում, որովհետև Վլադնա չէ՞ ձեզ ստիպել։ Հնարավոր է պապայի մոտ բաց թողնենք գրավի դիմաց։ Այո, ես արդեն եղել եմ ձեր հոր մոտ։ Խոսել եմ հետո։ Միակ խնդիրը գումարն է։ Ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի։ Ես ված հայր չեմ լինի քո համար։ Իմ տղերը տենց բան չի անի։ Ուրեմն դու քո տղային լավ չես ճանաչում։ Չփորձես հանկարծ սոսի մոտ դերանդ բացել։ Բայց ես իրա հայր ունեմ։ Մամա, ես չեմ երախուն տվել իրան։ Ինքը խելեց զորով ինձ ձեռքից։ Շատ էլ ճիշտ արեց, որովհետև քեզնից շատ է երախու մասին մտածում։ Եթե դու ինձանից ծածկ չես, ուրեմն ինձանից լավն էլ չես։ Սա քեզ շնորհակալություն անկեղծ խոստովանության համար։ Սա էլ ինձ սոսի աչքից գցելու համար։ Առաջնորդները այսօր ժամը 9-ին Pan Armenian TV-ի եթերում։